Փաշինյանը պետք է հպարտանա, որ ԱԱԾ տնօրենի Այ թաղեն Փաշինյանի սատկի պրծնում են։ Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը իշխանափոխությունից 7 տարի Սատկի Նիկոլ Փաշինյան։ Ինչ եք կարծում։ Կուտ տվող մարդ են, դից հեռու, կարող Փաշինյան մեր բան ասեն, վատանա։ Աննա Հակոբյանը որոշել է ընդունվել մագիստրատուրա։ Գրողի ծոցը ընդունվի։ Ձեր կարծիքով Աննա Հակոբյանն ու Նիկոլ Փաշինյանը մարմնավորում են հայկական թե օտարածին բարքերը։ Չորս նախագահի մեռնել։ Եղավ, տենց էլ գնաք կասի։ Snoop Dogg-ի համերգը չի կայանա, հավատում եք, որ գումարը Snoop Dogg-ի կվերադառնա բյուջե։ Այն մարդը մեկը, որ նախկիններից զվերից զված էր սարքում, նրան ասեք, որ կասի։ Ինչ հարց կտայիք Ալեն Սիմոնյանին։ Ինչի ես դու տղություն անում։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր երկրում մարդկային ռեսուրսի Նիկոլի ճգնաժամ անունը մի տուր, հա դրա տիրոջ մերը։ Միանալու եք Հայկ Մարությանի բոյկոտին ու վճարեք 100 դրամ։ А я не понимаю. Միանում ենք։ Арха по-армянски только я знаю, больше ничего. Вот это ему передайте, этому уроду моральному. Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանն իսկապես վերադարձնում է թալանը, թե դա աչքակապություն է։ Սաղի մաման թաղեմ։ Եղավ։ Ոչ Նիկոլը, ոչ մեկը մի բանի պիզանի չէ։ ՔՊԱ-ական պատգամավորները կարծում են, որ ֆուտբոլի երեկվա հաղթանակի մեջ դեր ունի Նիկոլ Փաշինյանը։ Համաձայն եք նրանց հետ։ Վայ թաղեմ Նիկոլին, էլի, էլ չեմ ուզում դրա անունը մի տվեք, էլի այդ այլասերվածներին։ Ձեր կարծիքով ինչու ադրբեջանցիները չեն օգտվում Նիկոլ Փաշինյանի հրավերից եւ չեն գնում Հայաստանի տարածքում։ Ինչ են անում։ Անիլա давай։ Կողմ եք, որ շուկան փակվել է։ Ես գուզեմ, որ ես մոլորակն քանդվի, ես աշխարհքն ավերի, երկրաշարժ եղի, 50 բալ երկրաշարժ եղի, բոլորը մահանան։ Ինչի եք բայց նման բան ուզում։ Լավ իմանում։ Ձեր կարծիքով ինչպես կհիշվի պատմության մեջ Նիկոլ Փաշինյանը, թալանը վերադարձնող թե հողատու։ Աղջիկ ջան, ինչ եք ուզում մեզանից, ինչ ասեմ, ցավը տանեմ, հա? Ինչ ասեմ։ Հիմա որ ասեմ ջնջելու եք թե, հա? Ուրեմն այդ քաղաքական պոռնիկի անունը մեր մոտ մի տվեք։ Եղավ։ Կա Արևմտյան Հայաստան։ Կա Ղարաբաղ։ Ես Ղարաբաղցի եմ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Արմավիրից այն կողմ Նիկոլ Փաշինյան քակատում գլուխն է պատավնակյամ։ Արցախն էլ է հայկական, Հայաստանն էլ է հայկական։ Նիկոլ Փաշինյան մինակ կարտոշկա ժարի տանելն է, գիտում եք, չգիտեմ ինչ։ Հավատում եք հայկական բանակի վերածնունդին։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ մի բան էլ չեմ հավատում։ Ոչ էլ Նիկոլին եմ։ Ես հավատում եմ։ Ինչ կմաղթեք հայոց բանակին այսօր բանակի օրը։ Մեր քաջ զինվորներին առողջություն ու ապահովություն։ Խաղաղ երկնքի տակ ծառայեն, վերջացնեն, գան իրանց ընտանիքները։ Ինքը նիկոլական է, դրա համար է տես լավ խոսում։ Ոչ մեկին էլ չեմ հավատում։ Լսի, զինվորին ասում է, ինչ կմաղթես։ Հա, զինվորին քաջ առողջություն, անփորձանք կլինի, ոչ մի բան չլինի։ Այս պատերազմները վերանան, ամեն ինչ, բայց Նիկոլն էլ վերանա։ Նիկոլն էլ ռադը քաշի գնա։ Ձեր կարծիքով ինչու է Աննա Հակոբյանը հիշել անցյալը։ Բայց ինքը հիշում է իր անցյալը։ Նկարներ է հրապարակում։ Ինչ նկարներ։ Իր Խռերում, որ իր անցյալը հիշի, լեզուն հարմար տեղ կհարմարացնի, որ հիշի իր անցյալը։ Մեկ ինքը, մեկ էլ իր շարիկները թափած մարդը։ Էսքան բան բալես, իմանում ես, իր անցյալը, թող իրանց անցյալը չմոռանան։ Մի հատ հիշեն էս խեժը, կամ էլ այն անգամ մոռացել է, յա էդի լրագրողին, անհարմար չի զգում, վարչապետ մարդ է։ Ես իր ասուլիսից ուղղակի անհարմար զգացի։ Վերին աստիճանի, որ ասում է բանը, էդը բարեմասնությունս, բանը, բարեմասնությունը լրագրողին երիտասարդ աղջկա նման բան է ասում։ Բարեմասնություն ունի, ունի բարեմաս, թող տանի Ալիևին ցույց տա։ Իրա բարե։